Եթե շատ հոգնած ես անհավես, միշտ փողի կարիք ունես, շնորհավոր դու ամուսնացած ես, և քո կինը ննջարանում հմայիչ է, բայց խոհանոցում ահաբեկիչ է, քո մեծ տղու հետ հույսեր մի կապի, ինստիտուտ չընդունվեց, ոչ մի գործ չունի, դու ունես աղջիկ մի հուրի փերի, սոց ցանցերում ընկած է գերի, լույս աշխարհ եկավ երրորդն անսպասելի, կյանքի որակն ընկավ անտանելի, բարի գալուստ մեր ընտանիք, բարև ձեզ, հայ, պրիվետ, բոնժուխ, ձեզ հետը Մարին, իսկ եթերում է Խորհուրդները Մարից բլոգը, ինձ կարող եք հետևել YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում, կոնտակտում։ Այսօր կներկայացնեմ, թե ինչպես աղջիկները կարող են խնամել դեմքի մաշկը։ Վարունգը մաշկին հաղորդում է թարմություն և այն սպիտակեցնում է։ Մարանուշ, հեռախոսի Զարյադի կուրա։ Պապ, ինձ Մարանուշ մի ասեք, ես Մարին եմ։ Ես ինչ ամառ են սալատա դեմքիդ կպել։ Պապ, խանգարում ես, ես հիմա ուղղակի եթերում եմ։ Հարգելի ինտերնետ դիտորդներ, ճիշտ է, Վարունգը դեմքին շատ օգտակար է, բայց ընտանեկան բյուջեին ահավոր վնասակար է, այսօր այսքանը ձեր հետ էր բլոգեր Գառնիկը։ Պապ, ես ինչ ա գրած։ Աղջիկ ջան, մենք ես դժվար պայմաններում Վարունգ ենք առնում, որ դու դեմքիդ կպցնես։ Դուրս գնա, պապա։ Կներեք տեխնիկական փոքրիկ խոտանի համար, դե ինչ շարունակվում է Խորհուրդները Մարից բլոգը։ Մաշկի խնամքը աղջիկների համար շատ կարևոր է։ Բամ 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 բամ, այո դու գուշակիցիկ, ճիշտ պատասխանն է պապ։ Պապ, բաց դուրը, էլ չեմ դիմանում, ինչ ես տենց երկարանում ըտեղ։ Թրաշվում եմ։ Բա ինչի ձերսը իրակի բաղնիքում չես թրաշվում։ Ընդե մերը տա թրաշվում։ Ո, դուք եք վերջ։ Ես ինչ հերթա, աշկիս դու քան հետ կարելի արդեն փող սարքեմ։ Առավ խնդրում, մի հատ փոքր բան վերցնեմ, նոր կմատնես, լավ։ Ահ, ապեցի, փոքր բան չեմ վերցնում, մեծ բան եմ թողում։ Ազատ, դուրս արի։ Համբեր էսը դուրս գա, դուրս գամ։ Չել, որ սպասենք, հաստատ դասից կուշանանք։ Ես գնացի, դու գալիս ես։ Չէ, ես սոված եմ կսպասեմ։ Սպասի, Մարի, ես էլ եմ գալի։ Ինչ կամացեք։ Ես գլխիտ մասկա, ինչ լավ է։ Ինչի։ Ինձ թվաց, որ առավոտը սանրվել է, սաղ մազերդ մնացել է սանրի վրա։ Ինչ ես այդ մեկը հակել, հարթուկած չի։
սիրելի տիկին Ազիզյան, պարանում արկա վերնաշապիկներից ամենահարթուկածը ես էր։ Հարգելի պարոն Ազիզյան, ես ժամանակ չունեի, կներեք ինձ։ Այնինչն է, այնինչը, անում ես ձեռքով, անում ես գլխով և աչկերով, հաճախ դանելուս նույնիսկ համբուրում։ Չգիտեմ։ Բարև նա, հենց որ բարև ձեզ ընտանիք։ Իսկ դու կարես ասես, այնինչն է, այնինչը, ոչ աշխատում ա, ոչ սովորում ա, ու սաղորը հիմար դուրս ա տալ։ Դու կա։ Չէ, դու։ Տենց մի ասա, պապ, ես երեք իմ համար նոր գործ եմ գտել։ Ինչ գործ, բալես։ Մանկական գրքերի համար հանելուկներ ու ժամանակակից խնդիրներ եմ մտածում։ Հատը 125 դրամով հանձնում եմ։ Հել էս մեկը գուշակեք։ Սնկի պես նա սիրուն է, սնկից նա թունավոր է, սնկից նա գույնավոր է, ամեն ինչ ջնջում և տանում է։ Ատում այն ռումբը։ Ահա, լավն է, չէ։ Ու դու ես երեխեքի համար ես մտածում։ Դե մի հատ էլ լավ հանելուկ ունեմ, բայց կիսա տա։ Ասա բալես։ Դագաղ։ Ես հանելուկի մենակ էլ պատասխան եմ մտածել։ Լավ, ես գնամ շարունակեմ ստեղծագործել։ Ես հասկացա, ես իմ տղեն չի, դու հաստատ պայտակ մի տեղից դավաճանել ես։ Եվ ում հետ։ Չայնիկի։ Հա, շատ համով պապուկ տորդ էր։ Չնայց կեզ էլ կարել է հասկանալ, որ չես հասցնում։ Եթե չեմ սխանում, դու չէիր աշխատում, չէ։ Աշխատում եմ, ու արդեն 20 տարի։ Եվ գիտես որտեղ։ Սպասի, հիշեմ, հա, ոչ մի տեղ։ Քո մոտ, առանց հանգստյան օրերի, դրա համար ինձ արձակուրտա պետք։ Բայց զգուշ եղի, կարողա արձակուրտից հետ գաս, տենաս քո տեղը ուրիշն եմ գործի ընդունե, ավելի մեծ ունակություններով։ Դու էլ զգուշ եղիր, ես էլ կարող եմ իմ ոչ պակաս ունակություններով ուրիշի մոտ գործի ընդունվել։ Կեր ես ամառային սալաթը, վարունգ չգտա մեջը գցեմ։ Արխեն, ես վարունգներ արդեն վերևել կերեմ։ Բալես, ես ինչի հետ եկար։ Աշխատանքի ուսուցման դասի համար պետքա չագուշտ անեի, մոռացել էի վերցնեի։ Առս տորթը տար։ Բարձրացնում ենք, բարձրացի, գիշի մնաց։ Ես ոնց որ դաշնամուր բարձրացնես իններորդ հարկ։ Սազում է։ Լավ նա շորը, բայց ոնց որ մի քիչ լայն ա։ Գներեք շորը։ Նորմալ է, նորմալ է, մի հատ էլ սրանսազող կոշիկ բեր։ Դուք որ համարն եք հագնում, 45 թե 46? Ձեր ես առնում, 49-ը։ Գներեք, բայց մենք 49-ը համարի կանացի կոշիկ չունենք։ Ուրեմն մենք էլ շորը չենք վերցնում, հանե Անաստասիա։ Խնդիր չկա, հանեք, թե կարող եք։ Շնորհակալություն գնումների համար։ Ինչպես ես գործընկեր, ես ինչ ատեսքդ, օգտագործած սալֆետկա ես հագել։ Էմի, ոնց ա լինում, որ քո հաճախորդները միշտ 90-60-90 են, իսկ իմը 120-140-120, ու այդ մենակ գլուխը։ Որովհետև քո տեսքի ձերևում ա, որ դու ամուսնացած ես, իսկ ես ազատ, թարմ, երիտասարդ։
Օրինակ երեք աղջկան հիշում ես, որ կարմիր շորը հագցրեց ու առավ։ Հա, հիշում եմ։ Էդի գիշերը հանել եմ։ Ես չեմ հասկանում, ոնց կարելի ամեն օր տարբեր աղջիկներ հետ լինել։ Դու միչև չամուսնանաս չես հասկանա, որ նա իրական երջանկությունը։ Երբ քեզ տանը սպասող կա, երբ կինդ համով ճաշը պատրաստել, երբ երեխաներդ վազելով գալիս քեզ փաթաթվում են, այդ է իսկական կյանքը։ Չէ, այս սա կյանքը։ Բարև ձեզ, իմ անունն է Էմիլ, բայց ինձ կարող եք կրճատ ասել Էմիլիո, կանանց սրտերի ասպետալը։ Ես սաղս չիտ միքսերով ես արտոգի։ Լավ, ես կոշիտի 36 համար ունես։ Այսը կբեր։ Ապեր։ Այսպիսի իդեալական ոտքեր ես երբեք չեմ տեսել։ Իսկ ես հավատացել, կանացի ոտքեր շատ-շատ եմ տեսել։ Ծանոթացիր, հարթ ու գեղեցիկ ոտքերի դիրուհի Աննա։ Իմ գործընկեր Գառնիկ։ Իդեպ Գառնիկի տեսքին նայելով միանգամից կարող ես կռահել, որ նա ամուսնացած է։ Մեկի ճարա քոշի գպեր։ Գառնիկ, խորթբորթ ոտքերի դիրուհին քեզ է սպասում։ Այսքան ժամանակ չեք հավատացել հա ինձ։ Ալա դիմ սրտով չես եղել երբեք։ Ես չեմ կարամ մորանում թե։ Ձեզ վարբերել չկասը։ Ատանեն ասեն եմ ասկան։ Մամ, մի քանի հատ խնդիր եմ գրել մանկական գրքի համար, լսես։ Ասա։ Բաբկեն պապիկը ստանում է 20,000 դրամ թոշակ և ծախսում է 25,000 դրամի գազ ու հոսանք։ Հարց, ուր են Վազգեն պապիկի ոսկի ատամները։ Բարև սիրելիս։ Սոված եմ։ Ասում եմ, բարև սիրելիս։ Սոված եմ։ Ոնց անցավ է սորվա օրը։ Սոված ու ծարավ։ Այնպես որ զոված ու ծիճ ըմպելիք եմ ուզում ու սոված ու ծիճ ուտելիք։ Այդ սարոչք էդ հարթուկ էլ ես։ Մաշուտք են ենքան լիքներ, որ ինքն իրան հարթուկվեց։ Պապ, խնդիր ունեմ, մանկական կլսես։ Չէ։ Դե լսի։ Գործարանի բանվորը հաստոցի վրա մեկ ժամ կտրում է 2 կուբամետր փայտ։ Հարց, քանի մատ ունի բանվորը։ Մի հատ էլ շատ պարզ ու հասարակ խնդիր ես ասեմ, բայց քեզ չէ, մորդ։ Դիցուկ, հայրը առավոտից իրիկուն տանջվա, որ իր ընտանիքը պահ։ Երեկոյան 150 կիլոմետր ժամ արագությամբ ակետից հոգնած ու սոված գալիսա տուն, բեկետ, որ հաց ուտի։ Հարց, այ բեկետ, ուտելիք ուրա։ Գառնիկ ջան, թփով տոլմա եմ սարքե, հատուկ քո համար։ Այո, բա ուր ասում եմ ամուսնացած լինելը լավ բան է։ Աշխտոր մարդուն ուրա։ Ոյ, մտքիցս թռել էր։ Չնայած պիտի գոլնի, որ տոլմեր մտքիցս չէր թռել։ Դուրն է բաց։ Դու բաց։ Ես նստած եմ։ Ես էլ կանգնած եմ։ Գնաց։ Դու ես։ Առաքիչ Վազգենն է։ Ձեր պատվերի մածոն սխտորն եմ մորացել, վերցրեք։ Պաստորեն ես ամեն ինչը պատվիրել էիր։ Հա, բայց համով չի։ Համովը, բայց ես քո հետ եմ ամուսնացած, ոչ թե առաքիչ Վազգենի։
Այս էլ վզգոն երևի դեսերտն ա բերել։ Բարև ձեզ։ Մենք ձեր նոր հարևաններն ենք։ Իրինա և Ալիկ Ռշտունիները։ Տեր և Տիկնայ Կազիզյաններ։ Համեցեք տոլմա ուտելու, կինը իր սեփական ձեռքերով ա պատվիրել։ Ոչ։ Մենք ուրիշ հարցով ենք եկել։ Ալիկ, ասա։ Ուրեմն այսօր առավոտյան, երբ ես ապսեներն էի լվանում, ձեր տղան մտավ մեր պտղատու այգին և իր կարիքները հոգաց։ Ես տանը աման լվացող տղամարդկանց ասածը ասնավանի չի։ Ես նույնիսկ այդ տարուրինակ գործընթացը նկարել եմ։ Իսկ քո աման լվանալը ոչ մեկ չի նկարել, այդ ավելի տարունակը։ Ալիկ, ցույց տուր։ Այս երեխան էս ինչքան ջուրախմ է։ Մինչև վերջնայեք։ Ես էլ ասեմ մեր տանեղաշ չեղացով ա ուտում։ Սրան ինչ կասեք։ Սրան կասեմ խնդրեմ, չարժի։ Այսինքն։ Այսինքն երեխեն եկելա ձրի ձեր այգին պարարտացրելա։ Այդ դեպքում Ալիկն էլ կարող է գալ ձեր ծառերը պարարտացնել։ Չէ Ալիկ, խոսիր։ Խնդրում եմ Ալիկի վրա տես մի գորացեք, թե չէ կարողա մեր պարկետը պարարտացնել։ Դուք արդեն ձեր չափերն անցնում եք։ Խնդրում եմ ձեր տոնը չբարձրացնեք իմ ամուսնուս վրա։ Եթե այդպես է, մենք ոստիկանություն կզանգահարենք։ Կարև չիս։ Ահա, կխանցակործը։ Բալ ես շորերդ հավակի, այսօրը վարասների համար գնում ես նստես։ Ինչո՞ւ մարնել։ Ոչ ինչ եմ արել։ Գնացել ես ես մարդկանց այգին, կխմեջ ես արի այլ կխլալակոտ։ Ես չեմ ասել խելոք պայիք ես։ Կներես, պոպջա։ Ինչ կներես, այսօր վայս պատժված ես, մի շաբաթ ոչ ուտելու ես, ոչ խմես, հետո տենամ ես մարդկանց այգին ոցս կեղտոտելու։ Դրախ պետ չի, երեխայ ա, գիվացնել մի մեծ բան չէր, ոչ ինչ։ Որ ես կեր ծաղկասնել եմ, բարա։ Սկսում ծիրանցնել ասիք, որ հանգստատ։ Գարնի, հանգստացի։ Մենք գնանք։ Սպասեք, ուր եք գնում, տեսեք ես սրան ինչ եմ անելու։ Պապես պեթոդը միշտ աշխատում ա։ Այլ թեմաներ կենտրոնական ընտրական հանձնաժողովն ամփոփել հոկտեմբերի 3-ին։ Ուսանող ժամանակ պետք է մտնեի քաղաքականություն։ Իսկ դու ինձ տարել մծրի զաքս։ Մինիմում միջև վարչապետ կգնայի։ Պապ, ինձ փող կտաս iPhone-ից համար սելֆի ձող առնեմ։ Մեր կուրսում մենակ ես չունեմ։ Այդ շատ կարևոր բան է։ Շատ կարևոր բան է iPhone-ը ծախի ձող առ։ Դուսկի մեր տունը չես կարում պահես։ Երկիրը ո՞նց է իր պահելու։ Երկիրը չի գալի ասում պապի սելֆի ձողի փող դուր։ Երկիր կառավարել է հեշտ է, ինչ ուզում անում ես։ Օրինակ չէիր ուզենա վարչապետի կինը լինեիր, լավ տներում ապրեիր։ Հա, շատ կուզենայի մեր վարչապետի կինը լինեի։ Աղջի, մեր հիմիկվա վարչապետի կինը չէ, իմ կինը, երբ որ ես վարչապետ լինեի։ Հա, էդի պտի մտացեմ։ Բարև ձեզ, պարոն Ենոքյան։ Բարև ձեզ։ Դուք հանդիսանում եք այժմ պատգամավոր և ունեք բազմաթիվ բիզնեսներ։ Ձեր կարծիքով դա նորմալ է։ Հենց բան չկա, հետի սուտը, սա բիզնեսները իմ աղջկա անունով ա։ Ուզում եք ասել ձեր 3 տարեկան աղջիկը բիզնեսներ ունի։ Այո, այո, շատ ճիշտ է, շատ շնորհալի երեխա է։ Իսկ ինչու է ձեր մականունը Ակրոշկա Գևոր։ Արա, խելոք մնա այ աղջի, չափերը արդեն անցնում ես, արա։ Նկատել ես քաղաքական գործի մականունը ինչքան ծիծաղալու է, ինքը այդքան վախենալու է։ Դուրը բաց։ Դու բաց։ Կարելի է։ Համեցեք։ Եկել ենք, եսպես ասած, բարիշ ենք։ Ես եմ տխել։
Ալիկ, դու համ ապսենել ես լվանում, համ տորթ ես թխում։ Ինձ քո նման կնիկա պետք։ Ամեցիկ։ Ես ինչ համով բաներ եք բերել։ Թե միջալ էց սա մեր տան դիմացի այգի ելակներն են։ Ինչ գեղեցիկ տուն ունեք։ Շնորհակալություն։ Գառնիկիս հայրական տունն է։ Բախտներս բերեց, որ Գառնիկը քույր եղբայր չունի։ Տունը մնաց մեզ։ Իրինա, ուզում ես քեզ համար էքսկուրսիա կազմակերպեմ։ Սիրով։ Ուզում ես ես էլ քեզ նավտեղ տանեմ։ Համը լվանալու։ Սայվ մեր նինջա սենյակը։ Իդեպ մահճակալը Գառնիկն է պատվիրել։ Ինչ էլ մեծ մահճակալը։ Որ գիշերները իրար։ Հա, որ գիշերները իրարից հեռու կնենք, չկպնենք իրար։ Ահա, իմ ավտոտնակը, ճիշտ է դեռ մեքենա չունեմ, բայց սա իմ թաքստոցն է, այստեղ ես Իրինայից թաքուն տորթ ես թխում։ Գարեջուր եմ խմում, խմես։ Իհարկե։ Ալիկ, ի՞նչ ես անում։ Բերանիս հորդն եմ փոխում։ Եթե հանկարծ Իրինան իմանա, որ խմել է, կսպանի ինձ։ Շատ որակով դեմքի կրեմա։ 20,000 դրամ փող եմ տվել։ Գառնիկս, որ իմացավ, կսպանի ինձ։ Ոչինչ։ Կարևորը պանի Հիդեիտ շատ թարմ տեսք կունենաս։ Նայր ես ինչ ունեմ, ավելի ճիշտ նայր նրանք ինչ էր ուտեմ։ Ալիկ, դու քանի տարեկան ես։ Հանգիստ, ես արդեն չափահաս եմ և իրավունք ունեմ այսպիսի բաներ նայելու։ Ես դրա համար չեմ հարցնում, ուղղակի ոնց ու եկացել է 15 տարեկան երեխու գարաժ։ Մնումա կինդեր սուրպրիզի խաղալիքների կարիքցեն էլ ցույց տաս ու վերջ։ Հիմա ցույց տամ։ Խնդրում եմ, ոչ մեկին չասես իմ փոքրիկ գաղտնիքի մասին, լավ։ Հանգիստ, որ ասվել ոչ մեկ չի ավարտել, որ դու կինդերների կոլեկցիա ունես։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Ալի գնացինք, հո, սինչ ատամի մածուկի հոտա գալիս վրայից հետ։ Մամ, պապ, նոր հանելուկ եմ մտածել, ուղղակի գլուխ գործոցա, իսի 150 դրամից պակաս չեմ հանձնում։ Երբ դնում ես կտրատում, մանրիկ, մանրիկ մասնատում, լացացնում է ինձ ու քեզ, անունն ասա թե գիտես։ Սող։ Չէ, մատը։ Ոնց մատը։ Դե որ մատը դնես դանակով մանիկ մանիկ կտրատես չես լացի։ Հաջողություն, ազատ չայնիկը վիճ։ Ազիջանը։
Սյուզան։ Հը։ Երբ դուրս կգաս։ Մի 10 րոպեից կվերջացնեմ։ 10 րոպեից ես հաստատ տակս կվերջացնեմ։ Արի։ Ազատ։ Լևոն։ Պամ պարապապամ պապամ։ Եվ դուք գոշակեցիք, Լևոն։ Շուտ դուրս արել չեմ դիմանում։ Գնա ձեր սենյակի զուգարան։ Սենց որ գնաց մեր հարևանների այգին մյուս տարի լավ բերքա տալու։ Ah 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 ah